Իհարկե պատերազմի եւ իդ պատերազմական իրադրության պատճառով մենք գուցե անհրաժեշտ ուշադրություն չենք դարձրել այս խնդրին, բայց մենք հիմա փառք Աստծո ունենք պատվաստման բավականին մեծ պոտենցիալ, բայց բախվում ենք մի խնդրի հետ, որ այդ պոտենցիալը պատշաճ չափերով եւ մասշտաբներով չի իրականացվում, ինչը որոշակի ռիսկեր է առաջացնում ոչ միայն առողջապահական, այլև տնտեսական, որովհետև ժամանակակից աշխարհում նաև տնտեսության համար և տնտեսական ակտիվության առումով կարևորագույն գործոն է, թե երկրում բնակության որ մասն է պատվաստված կորոնավիրուսից, մասնավորապես զբոսաշրջության ոլորտում, որպես զբոսաշրջության ուղղություն գնահատվում են երկրները նաև այս չափանիշով, և ես կուզենայի, որ Տիկին Նավանեսյան, դուք ներկայացնեք, թե մենք ինչ հնարավորություններ ունենք կորոնավիրուսից պատվաստման առումով, և երկրորդը ինչպես ենք այս պայդրությամբ իրացրել այդ պոտենցիալը։ Երեկվանից մի քանի օր արդեն կարելի ասել, որ պատվաստանյութը հասանելի է 18 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացու, և մենք փոփոխություններ ենք մտցրել նաև պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում, սպասարկման կարգի մեջ, փորձելով հնարավորինս հեշտացնել դիմելու ձևերը, և անկախ ձեր կցագրված վայրից, սիրելի քաղաքացիներ, կարող եք ձեր նախընտրած պոլիկլինիկայում հերթագրվել և ստանալ պատվաստանյութը։ Նշեմ, որ հաջորդ շաբաթվանից մենք կունենանք նաև շարժական թիմեր, որոնք քաղաքի բավական բանուկ մասերում տեղակայված կլինեն և ևս մեկ քայլ կմոտեցնեն պատվաստման հնարավորությունը մեր քաղաքացիներին։ Ինչպես պան վարչապետ նշեցիք, պատվաստումների գործընթացը իհարկե առաջնահերթ ունի առողջապահական նշանակություն, այն միակ միջոցն է, որը օգնելու է վերջ դնելու այս մահերի աղետալի ընթացքին և հաջորդական ալիքներին զսպելու և թույլ տալու, որպիսի մենք ի վերջո այս թեման փակված համարենք։ Եվ պատվաստումը 100%-ով բոլոր այն պատվաստանյութերը, որոնք որ արկա են Հայաստանում, պաշտպանում են հիվանդացության ծանր և ծայրահեղ ծանր ընթացքից։ Ուզում եմ նշել, որ ռիսկը պատվաստանյութից որևէ թեթև կամ ծանր կողնակի ազդեցության գրեթե զրոյական է, եթե համեմատում ենք կովիդով վարակվելու և դրա հետևանքով առողջությանը ծանր և ցավոք սրտի նաև մահվան դեպքերով։ Ուստի խնդրում եմ, հորդորում եմ, որ մենք ևս հարգելի գործընկերներ ակտիվ կերպով ներգրավենք պրոցեսին և մեր օրինակով ցույց տանք, որ սա առաջնային կարևոր խնդիր է, որ պետք է լուծենք։ Ես երեկ պատվաստվել եմ, պարոն Ավինյանը ևս, ինձ զգում եմ շատ լավ և հույս ունեմ, որ այս օրինակը վարակելի կլինի։ Շնորհակալ եմ, ես համաձայն եմ ձեզ հետ, եկեք մեզնից սկսենք հարգելի գործընկերներ, եկեք պայմանավորվենք, որ մի շաբաթվա ընթացքում դահլիճում ներկա բոլոր մարդիկ կպատվաստվեն, մեկ շաբաթվա ընթացքում։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք մեծ հարգանք ունենք բոլոր արտադրողների և գործընկերների նկատմամբ, բայց ուզում եմ տեղեկացնել, որ մեր փոխվարչապետը և առողջապահության նախարարը երեք պատվաստվել են AstraZeneca տիպի պատվաստանյութով, և ինչպես տեսնում ենք, նստած են, ներկա են և նրանց հետ որևէ արտառուծման տեղի չի ունեցել։ Ինչ եմ ասում, որովհետև շատ մեծ լրատվական շահարկումներ կան այս առումով, և կարևոր եմ համարում, որ մենք մեր պոտենցիալը ամբողջությամբ օգտագործենք։ Ընդ որում, ես ձեզ ուզում եմ ասել, որ ամենևին զարմանալի չեն արշավը, որ կա Հայաստանում, որովհետև նույնիսկ ասենք կարմրուկի դեմ, պատվաստումների դեմ, ցավոք սրտի, վերջին տարիներին Հայաստանում շարժումներ են սկսել, որոնք չգիտես, թե ինչ նպատակ ունեն։ Ուզում եմ կրկին խոսել ևս մի շարժման մասին, ասում եմ, որ Հայաստանը պատվաստանյութ է բերել, որի պիտանելիության ժամկետը լրանում է մեկ ամսից, երկու ամսից, երեք ամսից, ուզում եմ ասել, որ
բոլոր պատվաստանյութերի աշխարի բոլոր երկրներում գոյություն ունեցող բոլոր պատվաստանյութերը ունեն պիտանելության ժամկետ, առավել ևս այդ պատվաստանյութերը, որոնք հիմա նոր են թողարկվել, իրանք ունեն շատ կարճ պիտանելության ժամկետ, եւ մենք պետական միջոցներ ենք օգտագործում այդ պատվաստանյութերը բերելու համար, եւ պատկերացրեք, եթե ստացվի մի իրավիճակ, երբ որ այդ պատվաստանյութերը մենք ձեռք բերենք մեծ քանակներով, մենք Ռուսաստանի Դաշնության հետ արդեն ունենք պայմանավորվածություն, որ ընդհանուր 1 միլիոն դոզա պատվաստանյութ ենք ստանալու, ձեռք բերելու, նաև մյուս գործընկերներից էլ շատ մեծ քանակներով, եւ պատկերացրեք, բերենք այդ ամեն ինչը, պետական ահռելի միջոցները ծախսենք, ու վերջում պարզվի, որ մենք սկզբունքորեն չենք պատվաստվում, կստացվի շատ վատ բան, կրկնակի եռակի նեգատիվ էֆեկտ, այնպես որ այդ շահարկումներին պետք է ուշադրություն չդարձնել, ամեն ինչը ունի իր պիտանիության ժամկետը, և բնականաբար քաղաքացիները կպատվաստվեն միայն պիտանիության ժամկետի մեջ գտնվող պատվաստանյութերով։